Երիտասարդները ցանկացած պետության ապագան են, իսկ պետության որակը մեծապես կախված է նրանից, թե ապագան սեփական ուժերով կերտելու ինչ հնարավորություններ է առաջարկում պետությունը երիտասարդ սերնդին։ Իմաստուններից մեկն ասել է. Երիտասարդներն աշխարհին նայում են իրենց կուրքերի աչքերով և կարող են իրենց թույլ տալ երազելու շքեղություն։ Իսկ պատերազմի գնացած երիտասարդներին գրող Գերտրուդ Սթեյնը ժամանակին անվանել է կորած սերունդ։ Հայաստանը վերջին 4 տարիներին տեսել է համաճարակ, երկու պատերազմ և կանգնածել լուրջ մարտահրավերների առաջ։ Արմենիա ԹԴ-ի խմբագրությունը որոշել է պարզել, թե ինչի մասին է երազում ժամանակակից հայ երիտասարդությունը։ Լավ ապագա ունենալու մասին ու ամեն օր ինչ-որ մի բան փոխելու համար։ Я детство мечтала быть знаменитой, петь на сцене, танцевать. Я как бы в детстве занималась этим всем. Вот. Но в определенный момент я как бы перестала заниматься пением, танцами, потому что понимала, что у меня не будет рядом человека, который поможет мне достичь всего этого. Самой очень тяжело. Вот. А еще цель у меня переехать в Ереван и остаться жить здесь и, возможно, развиваться именно тут. Ուրեմն ես երազում հայրենիքի մասին, ու այդ երեխեքին որ տենց տեսնում ենք, ցանկացած սիրտը ցավում է, որպես երիտասարդ, բայց ցավում է։ Խաղաղ կայուն հայրենիքի մասին, որ ամեն քաղաքացի ինքը իրեն արժանի հայրենիքում ապրի, էլի։ Հաջող կարիերա ունենալու մասին կարծում եմ։ Բոլորն էլ առաջնահերթ խաղաղության մասին են հաստատ երազում ելնելու ներկայիս իրավիճակից երկրի։ Ու ըստ ումա տարբեր կախված իրենց կյանքից, ապրելաձևից, նպատակներից հետագա։ Ընդամենը երիտասարդությունը չես թվում, որ ես խաղաղության մասին եմ երազում։ Կարծով առաջին հերթին ինքնուրույնություն ձեռք բերելու, ու կայանալու մասին եմ առաջին հերթին երազում։ Դուք ամենաբարդ հարցները հենց նոր եք ենք քննարկում, իրականում ես հասկանում եմ, որ լավ վստահ չեմ ինչ եմ ուզում, բայց երևի ես պայն համասարանը ավարտեմ ու հետո ոնց որ իմ ուզած ձևով ապրեմ, ուզած կյանք ապրեմ, որ հետո ոչ մի փոշմանելու բան չունենամ։ Ես էլ ցանկանում եմ հասկանամ ես ինչ եմ ուզում, որ մասնագիտությամբ եմ ուզում զբաղվել, որտեղ ահավոր շատ հնարավորություններ կան ու պետք է ընտրես, դու որն ես սիրում, որն ես ուզում, ու դա դժվար փուլ է։ Անկեղծ ասած, ինձ թվում է բոլոր հայերի համար կարևոր է խաղաղությունն այս պահին ու իհարկե ամուր հայրենիքի վրա կանգնելը։ Խաղաղ լինի ամեն ինչ ու բոլոր մարդիկ երջանիկ լինեն։ Երազանքներ չունեմ ես, նպատակ մենակ։ Նպատակների մասին եթե կարող եք։ Չեմ կարող խոսեմ, նպատակների մասին չեմ խոսում։